Հանրահայտ է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 17-րդ հոդվածն ուղղակիորեն սահմանում է, որ Հայաստանում կրոնական կազմակերպությունները գործում են անջատ, անջատ են պետությունից, իսկ 18-րդ հոդվածով հստակ ասվում է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է հայ առաքելական Սուրբ Եկեղեցին որպես բացառիկ առաքելություն ունեցող հայ ժողովրդի հոգևոր կյանքում։ Չնայած սահմանադրական այս նորմերին, տևական ժամանակ է ձեր քաղաքական ուժը փորձում է միջամտել հայ առաքելական եկեղեցու գործերին։ Չեք կարծում, որ այստեղ կա սահմանադրության հետ հակասություն, եւ ուզում եմ հարցնել, թե սահմանադրական որ նորմով եք դա կանում կամ իրավական ինչ կարգավորումով եք դուք փորձում միջամտել հայ առաքելական եկեղեցու գործերին։ Չեք կարծում, որ ամենայն հայոց կաթողիկոսի ընտրության հարցը դա ազգային եկեղեցական ժողովի իրավասությունն է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես ճիշտն ասած չէի ուզենա իրավաբանական բանավեճերի մեջ մտնել այդ թեմայով, որովհետև նաև հարցի բովանդակությունն էլ իրավական չէ։ Կոնկրետ ես իմ դիրքորոշումը կարող եմ ասել եւ իմ մոտեցումը։ Ես հարցին առնչվում եմ որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու բանավոր հոտի մի անդամ, որը խնդիր է տեսնում հոգևոր կյանքի ապականոնության հետ, եւ ուզում եմ նաև մեր ուշադրությունը հրավիրել հետևյալում։ Ընդհանրապես, երբ որ ես դատական համակարգի մասին խոսելիս դրա մասին ասացի, բայց ես բոլորիս ուշադրությունը հրավիրում եմ մի հանգամանքի վրա, որ եկեղեցու հետ շատ վատ բան ա տեղի ունեցել, եկեղեցին կաստայացվել է։ Եկեղեցին առաջին հերթին հոգևորականները չեն, եկեղեցին առաջին հերթին հավատացյալներն են, մարդիկ են, մարդիկ են եկեղեցին։ Հոգևոր ծառայողները սպասավորն են, Նոր Կտակարանում էլ է ասվում Հիսուս Քրիստոսի ուղերձը, որտեղ իմ անունով երեք հոգի կհավաքվի, դա եկեղեցի է, այնտեղ չի ասվում, որտեղ հոգևորական կլինի, դա եկեղեցի է։ Եվ ես հարցերին մոտենում եմ որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ։ Եվ էլի ինձ համար մեծագույն խնդիրը հետևյալն է, որ նաև այս տրամաբանության մեջ եկեղեցու եւ հոգևոր կյանքի հետ կապված հարցերը նաև քաղաքական շահարկումների են ենթարկվում մարդկանց կողմից, ովքեր վստահ չեն, որ հայր մերը սովորել են։ Ես նախընտրական շրջանում էլ ասացի, իհարկե մի քիչ քաղաքական շեշտադրում կա դրա մեջ, ես հարցադրում արեցի, բայց միայն քաղաքական չէր այդ շեշտադրումը։ Ասենք, մարդիկ հանդես են գալիս որպես իբր Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպան, բայց ասենք, ես հարցադրում ասացի, այդ մարդիկ Աստվածաշունչը, Կտակարանը, Ավետարանը իրարից տարբերում են, թե չեն տարբերում։ Սա իհարկե քաղաքական ինչ որ առումով մարտահրավեր է, բայց եթե մարտահրավերը դնենք մի կողմ, սրա մեջ բովանդակային խնդիր կա։ Ինչա մեզ համար հոգևոր կյանքը։ Ես ինձ համար հոգևոր կյանքը կարևոր է, եւ ես ձեզ ավելին ասեմ։ Երբ որ ես ավելի ակտիվ շփվում եմ հոգևոր կյանքով ապրող մարդկանց հետ, ես տեսնում եմ, որ այդ օրակարգը պահանջված եւ հասունացած է առաջին հերթին համայնքի կողմից։ Եվ ըստ էության խնդիրը, դուք սահմանադրությանը հղում արեցիք, բայց հենց եկեղեցում էլ սահմանադրականության խնդիր կա, եկեղեցու կյանքը եկեղեցու սահմանադրությանը եւ կանոններին համապատասխանեցնելը, ինչից մենք այսօր ակնհայտորեն շեղում ունենք, եւ դրա մասին դուք էլ գիտեք, ես էլ գիտեմ, բոլորը գիտեն։ Ստեղ է պրոբլեմը։ Արձագանք։ Անկեղծ ասած, ես չգիտեմ, չեմ տեսնում, ես միայն քաղաքական այստեղ քայլեր եմ տեսնում ձեր կողմից, կառավարության կողմից իրականացող։ Եթե դուք ձեր մոտեցումը որպես հայաստանության քաղաքացի եք արտահայտում, դա ձեր անձնական մոտեցումն է։ Ուղղակի սա ներառված է Հայաստանի Հանրապետության կառավարության հնգամյա ծրագրում եւ ակնհայտ իր մեջ հակասահմանադրական տարրեր է պարունակում։ Եւ տեսեք, այդ եկեղեցու մասով այս հարձակումները սկսվեց, երբ կարծեմ ամենայն հայոց կաթողիկոսը Ժնևում էր, բարձրացրեց Արցախի մշակութային պահպանության հարցը։ Եւ քիչ առաջ դուք էլ ձեր ելույթում ասացիք, որ կան հոգեւորականներ, ով ուղիղ ցուցումով պատարագների ժամանակ Արցախի մասին են խոսում։ Այսինքն, եթե եկեղեցին սա չաներ, ես ենթադրում եմ, որ միգուցե դուք այս արշավը եկեղեցու դեմ ձեր ասած չակերտավոր բարենորոգման ծրագիրը չիրականացնեք։ Այսինքն ակնհայտ քաղաքական, ձեր քաղաքական, չգիտեմ, գծից շեղվելու տարրեր եմ տեսնում։ Շնորհակալություն։ Շատ լավ, եթե ուզում եք հարցի, այսպես ասած, կանոնակարգային տրամաբանության մեջ մտնենք, այդ նույն եկեղեցին եւ պետությունը անջատեն, ինչ իրավունք ունի եկեղեցին խառնվի քաղաքական պրոցեսների մեջ, մի հատ էլ վարչապետի հրաժարական պահանջի կամ քաղաքական գործունեություն ծավալի, մի հատ էլ վեղարով դուրս գան, ցույցեր անեն, կոչեր անեն, բաները, ինտերնետը անջատեն, կայքեր բան անեն, կոտրեն եւ ինչ գործ ունեն իրանք քաղաքականության հետ։ Պետք է հստակ ընտրել։ Ասում է հնարավոր չի երկու բանի ծառայել, տիրոջ ծառայել։ Պետք է ընտրեն հոգեվոր թե քաղաքական կյանք, բայց իմ կարծիքով եւ ակնհայտորեն այդ երբ որ այդ գիծը հատել ես, էլ վերադարձ չկա։ Այսօր բան եկեղեցու վերնախավի մի հատվածը առնվազն իրանք քաղաքական կուսակցություն են եւ քաղաքական ձեր շարժման մասնակիցներ են։ Իսկ Կտրիչ Ներսիսյանը ունի դուստր։ Ավարտեք։ Վերջացրեք։ Դմփդմփոց այդ փաստը չի կարա ջնջի, հասկանում եք, Կտրիչ Ներսիսյանը աղջիկ ունի։ Վերջ։ Խնդրում եմ դմդմփացնեն նրանք, ովքեր չգիտեն եւ չգիտեն, որ Կտրիչ Ներսիսյանը ունի աղջիկ։ Հա։ Ապացուցվեց ակնհայտը, մարդիկ ճշմարտության հետ պրոբլեմ ունեն։ Պարոն Մանուկյան, լռեք մի հատ։ Լռեք մի հատ։ Կտրիչ Ներսիսյանը պետք է հանգիստ թողի վերափառին։ Ավարտեք։ Այսինքն, եթե ձեզ համար սիրուհի ունեցող վեհափառը նորմալ է, ինձ համար որպես Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ դա սրբապղծություն է։ Պիղծ է ձեր վեհափառը, պիղծ է։ Լռեք, լռեք, ներողություն, ավարտվեց այս հարցը։ Այսինքն, եթե դուք խնդիր չունեք, որ մայր աթոռում նստած մարդը սեռական կյանք ունի, դմդմփացրեք ինչքան ուզում եք, դմդմփացրեք։ Պարոն Մանուկյան, ես ձեզ նախազգուշացնում եմ։ Ես ինչքան գիտեմ, երեխա ունենալու ուրիշ մեթոդներ, նույնիսկ եկեղեցում չկան։ Երեխա ունենալու մի մեթոդ կա, այդ սեռական հարաբերություններն են։ Դե կարող է էկոյով է, բան, կուսակրոնություն, եւ ընդ որում, ես կարծում եմ, որ բոլոր այդ գիծը հատած հոգեվորականները պետք է հեռանան հոգեվոր, ամենայն հարգանքով, ես չեմ դատապարտում ոչ մեկին, բայց իրենք կատարել են իրենց ընտրությունը, թող տեղափոխվեն աշխարհի կյանք։ Պարոն վարչապետ, անցնենք հաջորդ հարցին, ինձ թվում է բոլոր պատասխանները տրված են։